Թողարկմանը հատվածում կանանց բացառիկ միամսյակ Տրոյա կրեդոից լսում ենք օրվա շնորհավորանքն ու բացահայտում օրվա գեղեցիկ սեռի ներկայացուցիչին։ Գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ կանանց միամսյակի կապակցությամբ։ Կանանային այս գեղեցիկ տոները մարտի 8-ն ու ապրիլի 7-ը լավ առիթներ են եւս մեկ անգամ ձեր արչեվ խոնարհվելու, մեր կյանքում ունեցած ձեր ներդրումները գնահատելու, ձեր նկատմամբ ունեցած մեր սիրո ու նվիրումի մասին խոսելու։ Դուք իմաստ եք հաղորդում կյանքին, լցնում այն գարնան շնչով։ Ցանկանում եմ ձեզ անսահման սեր, կանացի երջանկություն, աշխատանքային եւ ընտանեկան ներդաշնակ կյանք ու բազում հաջողություններ։ Եղեք մեր կողքին, որպեսզի կարողանանք դիմակայել արկածժվարություններին ու մարտահրավերներին։ Առանց ձեզ դա անհնարին է։ Առանձնահատուկ ջերմ բարեմաղթանքների խոսքեր եմ ուղում Գյուլագարակ համայնքում բնակվող կանանց, քույրերին, աղջիկներին։ Շնորհավոր ձեր տոնը, բարին ձեզ հետ։ Գյուլագարակ համայնքի ղեկավար Խաչիկ Վարդանյան։ Նորից տաշիրում ենք, հյուրընկալել ենք գյուղապետի կենսագրությամբ քիմիայի ուսուցչուհի պանդրագործ գործարար Մարգարիտա Չոբանյանին։ Համաձայնեք, որ արդեն հետաքրքիր է, երեք իրարից շատ տարբեր ուղություններ, հիմա դրանց մասին առանձին-առանձին։ Կինը 8 տարի զբաղեցրել է Նորամուտի և Մեղվահովիտի համայնքապետի պաշտոնը, որ ամենակարևորն է 30 տարի որպես մանկավարժ աշխատել է Տաշիրի և Մեծավանի դպրոցներում, իսկ պանրագործի աշխատանքը ժամանակի մարտահրավերն էր, եթե Տաշիրում հարց ես, ուրեմն պանրագործությունը քո ամենակարևոր մասնագիտություններից մեկն է, առավել եւս Տաշիրիային ընտանիքում, որտեղ պանրագործության հիմքն է դրվել։ Այսօր կնոջ ստեղծած ձեռնարկությունը աշխատանքով ապահովում է մեծ թվով մարդկանց, արտադրում են պանիր, որի սպառման խնդիրը չունեն շնորհիվ լավագույն ավանդույթների պահպանման։ Բոլոր ավանդույթները պահպանում են, որովհետև ես այնպիսի ազգի հարս եմ, որոնք բոլորը եղել են պանրագործներ հայտնի Հայաստանում, ասենք շվեցարական պաների արտադրողները Հայաստանում եղել են իմ ամուսնի հոր եղբայրները, ու այդ տրադիցիան այդ ընտանիքում այդպես շարունակվում է։ Հարցին, թե որ աշխատանքն է ավելի շատ կարոտել, համայնքապետի թե մանկավարժի, Չոբանյանը առանց երկար մտածելու է պատասխանում՝ մանկավարժի։ Իսկ առհասարակ բոլոր գործերը կատարել է պատասխանատվությամբ, դրա վառ վկայություններն են այն բազմաթիվ շնորհակալագրերն ու պատվոգրերը, որոնք նա ստացել է պաշտոնատար անձանցից, այդ թվում երջանկահիշատակ Անդրանիկ Մարգարյանից։ Հիմա էլ որպես տնտեսվարող է ակտիվ գործունեություն ծավալում, ու կրկին քիչ չեն գնահատանքները, Տաշիրի պանրի ավանդական փառատոնի լավագույն մասնագետներից է։ Կրոջը հիմա մի բան է անհանգստացնում, պետք է փոքր ու միջին բիզնեսի համար ստեղծվեն լավ պայմաններ։ Կուզենայի պետությունը մի փոքր ուշադրություն դարձներ փոքր ու միջին բիզնեսի զարգացմանը, որպեսզի հատկապես գյուղի աշխատավոր մարդիկ կարողանան ամեն մեկը մի փոքր ինչ-որ աշխատատեղ ստեղծեն, որ երիտասարդությունը դուրս չգա հանրապետությունից։ Երիտասարդությունը դուրս չգա հանրապետությունից, կնոջ այս խոսքերը ոչինչ գուցե չհուշեին, եթե մեր հետաքրքրասիրությունը իր գործը չաներ։ Ուժեղ և բազմաթիվ հաջողությունների հասած Մարգարիտա Չոբանյանի գլխավոր մտածմունքը հենց այդ խոսքերի մեջ են։ Որդիները Հայաստանի սահմաններից դուրս են, թոռնիկներն էլ։ Իհարկե, ժամանակ առ ժամանակ մեկնում է Մոսկվա, բայց միևնույնն է, հոգու խորքում փափագում է, որ բոլորը մեկտեղվեն, ապրեն հայկական ավանդական ընտանիքի պես։ Դու ինձ օրհնիր, մայրիկ, որ որդիդ պանդուխտ անցորդ է, շուրջ բոլորն էլ անծանոթ։ Դու ինձ ներիր, մայրիկ, դու ինձ փրկիր, մայրիկ, որ հոգուս շշուկն ու ճիչը չդարձնեն ինձ իմ դահիճը։ Դու ինձ փրկիր, մայրիկ, ես ինչ ունեմ, մայրիկ, որ անհակ բախտի հարցերը մոռանան իմ հասցեները։ Ես ինչ ունեմ, մայրիկ, դու ինձ միայն օրհնիր, դու ինձ միայն փրկիր, ախ երանի, թե վերառնեմ թռչուն դառնալ, թողնեմ օտար ճանապարհներ վերադառնալ, մեր տան շեմին լուր խոնարհված կես մտածել, ախ երանի,
Հիմա կանանց տոների մասին նախ շնորհավորանք Մարգարիտա Չոբանյանի կողմից։ Աշխարհում խաղաղություն լինի առաջի հերթին։ Կանայք միշտ առաջին դերում լինեն, առաջին տեղում լինեն։ Կանանց աչքերից միշտ ուրախության արցունքներ հոսի ու դեմքներին միշտ ուրախ շպիտ։ Միայն խաղաղություն, մնացած ինքն իրեն կստեղծվի, կլինի արդեն։ Շնորհավորանք նաև Տրոյա Կրեդոյից աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում հյուրընկալողին բաժին է հասնում Դիանա Գեղեցկության սրահի կողմից տրամադրված անսահմանափակ կտրոնը։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 17-րդ օրը, առջևում է ևս 13 օր ու նույնքան անակնկալ։ Musicien, artiste peintre, comédien, souvent les hommes qui parlent, maman. Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր Վանաձորում կայացավ հայ պոեզիայի և ասմունքի համակղակային մանկապատանեկան փառատոնի եզրափակիչ փուլը։ Փառատոնն ավանդական բնույթ ունի և այս տարի անցկացվում 24-րդ անգամ։ Միջոցառումն ամեն տարի կազմակերպվում է Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կողմից և նպատակ ունի ոչ միայն հայտնաբերել շնորհալի երեխաների, այլ նաև նպաստել կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված ընտանիքների երեխաների սոցիալականացմանն ու գեղագիտական դաստիարակությանը, նրանց մեջ ձևավորելով բարձր արժե համակարգ։ Կյանքի դժվարին իրավիճակ ասելով հասկանում ենք նյութապես անապահով, ծնողազուրկ, սահմանափակ կարողություններով, վարքագծի շեղումներ ունեցող, ոստիկանության հետ խնդիրներ ունեցող և նմանատիպ այլ երեխաների, ում սոցիալականացում է ինչ-ինչ պատճառներով խաթարվել է և փորձում ենք ընթացքում հայտնաբերել նման երեխաներին և նրանց հետ համապատասխան աշխատանքներ տանել։ Որ ես նորից երազանքի շքեղ գաղտնարանը նորից բանամ, ծիածաններ, գույններ հանեմանքին, քեզ զարդարեմ ու լուրս կանչանամ, որ քեզ հանեմ լուսը մի բարձունքի ու կերպարանքը քորույսով ծորեմ, մաքրության մեջ բջիտ իմ արձունքի ամբողջ քո հասակը արտացոլեմ, և որ հետո բերեմ քեզ վարշ իբրև իմ իսկ ձեռքով կերտված բանի, ես հաշտեի ամ ինչու եկար ինձ մատնելու այս հին տարապանքին։ Փառատոնի հիմնադիր և ղեկավար Լեռնուհի Գևորքյանի խոսքով երեխաների փառատոններին մասնակցությունն օգնում է լուծել մի շարք խնդիրներ, այդ թվում հաղթահարել հոգեբանական բարդությունները և ոչ միայն։ Ծրագրային նյութով իր ֆորմատով փառատոնը տարբերվում է մշակութային շատ միջոցառումներից են առումով, որ այստեղ հաղթող պարտվող չկա, այստեղ երեխաները իրենց կատարումներին համապատասխան արժանանում են գնահատականի։ Եվ գնահատական էլ համապատասխան արժանանում են պատվոգրերի։ Փառատոնի նախորդ երկու փուլերը կայացել են 2016-ի աշնան և ձմռան ամիսներին։ Առաջին փուլին մասնակցել է 300-ից 400 աշակերտ, որոնցից երկրորդ փուլ է անցել 200-ը։ Եզրափակչում հանդես եկած և ժյուրիի կողմից 10 միավոր ստացած 10 ասմունքողները ստացան գերազանց, իսկ պակաս միավորներ ստացած մյուս մասնակիցները լավագույն մասնակցության պատվոգրեր։ Հայ պոեզիայի և ասմունքի համակղակային մանկապատանեկան 25-րդ փառատոնը կանցկացվի այս տարվա աշնանը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Առաջին անգամ լորեթիներն ունեն մարզում հետազոտվելու և եզրակացությունն անմիջապես համալսարանական սրտաբանական կլինիկայից ստանալու հնարավորություն։ Համալսարանական հիվանդանոցների սրտաբանները Վանաձորում էին։ Շատ կարևոր նախաձեռնություն ենք ընձեռնել, հնարավորություն ստեղծել, որպեսզի մարզային բժիշկները կարողանան ծանոթանան նոր դիստանցիոն էլեկտրասրտագրական երկարատև գրանցող սարքի հետ։ Հերացի թիվ 1 համասանական հիվանդանոցային համալիրի գլխավոր բժիշկ Կարեն Բաբլումյանը նշում է, որ սրտաբանական հետազոտության ժամանակակից մեթոդը Holter Monitoring-ը այսուհետ հասանելի կլինի մարզերի բնակչությանը։ Վերջինիս խոսքով շ라운ակական այս նախաձեռնությունն իրականացվում է Երևանի պետական բժշկական համալսարանի եւ Լոմոնոսովի անվան Մոսկվայի պետական համալսարանի համագործակցության շնորհիվ։ Մի
քանի առավելություն կա։ Առաջինը, որ տեխնիկապես դյուրին է այդ սարքը տեղադրել հիվանդին, և պարտադիր չի, որ հիվանդը հասնի մարս կենտրոն կամ Երևանի, Երևան հասնի, որպեսզի սարքը տեղադրվի, դա շատ հեշտացնում է հիվանդի համար, մանավանդ որ հեռավոր շրջաններից, գյուղերում ուրեմն գտնվող հիվանդների համար, և երկրորդը, որ այն կարող է շարնակական վերլուծվել, այսինքն բժիշկը իր համակարգչից տեսնում է, ուրեմն միանում է սերվերին և տեսնում է, թե ինչպիսի փոփոխություններ են, ուրեմն ՍԳ փոփոխություններ են առկա հիվանդի մոտ, և ավելի արագ են գրանցում իմանում, քան թե ընդհանրեն 1 օր, 2 օր, ուրեմն ֆիքսելուց հետո նոր վերցնի գրանցի, և այսպես կոչված դեպքերի մոնիտորինգ կարելի է ավելի լավ կատարել։ Երևանի ժամանած բժիշկները Վանաձորի գործընկերներին ներկայացրին մեթոդի իրականացման մանրամասները, քննարկվեցին մասնագիտական մի շարք հարցեր։ Մարզային սրտաբանական շաբաթը սկսվեց Լոռիից, և առաջիկայում կընդգրկի նաև Հայաստանի մնացյալ մարզերը։ Անետ Կարապետյան, Վալոդիա Վոյան, Մոլորակ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվա Դենց ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 25-ից 27-ը 28-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ 28-ի օրվա երկրորդ կեսին, 29-ի գիշերը շրջանների զգալի մասում, 29-ից ցերեկը Սյունիքում և Արցախում սպասվում են տեղումներ, առանձին վայրերում քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 25-ից 27-ը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 3 ցերեկ մինչև 9 աստիճան տաքություն, դաշիրում եղանակը կլինի ջերմ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան տաքություն, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն, հնարավոր է քամի մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Ստեփանավանում առավոտյան կողմը ապամածություն կդիտվի, այնուհետև սպասվում է ջերմ արևային եղանակ։ Մարսկենտրոնում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 15 աստիճան տաքություն։ Վանաձորում սնդիկի սյունը կբարձրանա ևս 5 աստիճանով։ Երևանում մարտի 25-ից 27-ը 28-ի գիշերը 29-ից ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ 28-ի օրվա երկրորդ կեսին, 29-ի գիշերը սպասվում է անձրև գիշերն, այստեղ կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ դժվարանցանելի է սոտ քարվաճար ավտոճանապարհը։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։